Evet, bazen insanın yolu kafalı kalmıyor. Radyo ve kalmıyor. İnsanlar bu benimle. Ben çok beklemiyorum. Oradasın masaya. Sen ne etsin? Çek mi? Çek. Սպորտին փաստորեն քիչ է ցերկապտում։ Մի նախատես մեկ դրանից հետո։ Իս թվում է այս մեծ թեկություններով ճանապարհները բոլորը քարով պետք է անեն, թե դրանի դրանը բաց է թե։ Ես վերև իմասը բաց է բա։ Այն հինը կարծեմ գրանի։ Հինը։ Մեկ երկու երկու։ Այսինքն այստեղ այս տները ուղիղ չի։ Երբ չի լոպես։ Բաղ վարճապեն, որոշակի է անորոքումներ առատ, այն միմնական ու պատրանները պոխացա, բայց ընդհանգ է անորոքման կարիք։ Սենք մեր պոքր վուտբոլ դնենք, կողմնեմ մեր պասկեպոլ դնենք։ Հավամ ասում է ծա։ Հետ եմ ասում, կարանք երկու հատ վուտբոլ կող-կող դիտրվի։ Ֆուտբոլ, բասկետբոլ, այդտեղ էլ կրնի, կարելի է միացնել փոճուտ այդ երկուսի արանքը մի հատ բուրակի նման։ Գրոցում են ինձ համաձայնեցնելով դաշտը, որ սարքեցին ֆեդերացիայով։ Ինչ կա օգտագործվում ան նորմալ վիճակ։ Ամենաշատ դժվարն քաղաքում է օգտագործվում։ Ովքեր են խմբեր, երեխեք։ Երեխեք հիմնական երեխեք, քանի որ ինքը կենտրոնական մասը հա, հետո ազատ է հիմնական դպրոցն է տարածքը նշանակել համապատակում են, բայց տնօրեններն աշխատում են համապատակեն ու շուտ չփչացնեն երեխեքը, բան, այդտեղ համապատակում չկա։ Մանավանդ, որ հիմա ստադիոն են սարքել, ունենք ստադիոն էլ կա, այստեղ կարելի է թաղային տրամաբանություն դնել, մեկ աստեղ ուրիշ բան չեմ կա։ Մի հատ, եթե ճիշտ եմ պատկերացնում տարածքը, կարա մի հատ ֆուտբոլը լինի, բասկետբոլ, մնացած հատվածներ, կարա պուրակը լինի, դպրոցին ու թաղին, այն վերևի հատվածից էլ կարելի է մոտ աստիճաններով կամ ճանապարհ թաղի ժողովուրդն էլ հասանելիություն ունենան, որ դպրոցով պարփակ չի։ Կարելի է շատ լավ նախագիծ անել։